Երեք չեն բերել դրել այդ վիսակավորը։ Հա։ Այդ վիսակավորտին ստելը կարգերը ժամանակից կար էլի։ Միշտ Դե է մնացած եղել դատողությունները դուք արեք, էլի հարցնում եք քաղաքական, քաղաքական չի։ Մենք սովորական աշխատող մարդիկ Չէ, ենք, էլի, չգիտեմ, գողը լավ էլ գիտեն, ուղղակի Դե մեզ հա, էլ մեր փորձում են մեր մեզանից էլ մենք ուզում հիմա հասկանան, մենք որ ասենք, ինչա, բայց լսեն։ դե մենք էլ սենց պետք է Երեք չեն բացատրենք, բերել ուրիշ բան դրել։ չունենք ասելու։ Չեմ հարցնում, որովհետև այստեղ 18 թվին էլ այս փողոցները մենք էլի Հա, փակել ենք։ կարան լինեն, հա, կարան լինեն, հա, կարան լինեն, բայց դա բան ա փոխվում։ Բան չի փոխվում, բայց հետաքրքիր օրինակ ԿՊ-ին ընտրածները ինչ են մտածում։ Դե հենց այդ հարցը մի հատ կարելի է իրանց տալ, մի հատ տենանք, դե Դե հիմա նայեք, դա 18 կարևոր թվին, չի ով 18 թվին այս շուկան սաղ փողոց էր փակում։ 18 թվին։ Այդ որ օրենքով էր կարելի փակել։ Հիմա որ օրենքով չի կարելի։ Ինձ էդի շատ հետաքրքիր մի հարց է, էլի։ Սաղ է շուկան, Դուք էլ եք եղել փողոց։ բոլորս։ Բոլորը, բոլորը, Բոլորս։ Բայց եղել է որ չի եղել։ Դե հիմա։ Դե հիմա էդի արդեն փաստը էս ա։ դու վիսակավորտնից եկաք, հասակ իմ փոշմանել չփոշմանել ուն, էդի մի քիչ լուրջ է, էլի։ Եթե իմ անձնական կարծիքը շատ այտենց հետաքրքիր է բոլորին, էդի ուրիշ բան է։ Մենք հիմա հավաքվել ենք այս շուկայի հարցը լուծենք։ Չենք հավաքվել տենանք ես Դու մի քիչ փոշմանել եմ, թե ախպերս չէ։ խաչաձև հարցեր ես Ցավը տալիս, տանեմ, որը վիսակավորտնին, վիսակավորտնին 20 տարի, վիսակավորտնին 20 տարի է դրած է։ Փողոց են փակել, շատերը այսօր Հիմա դու քո աշխատանքն ես անում, ցավը տանեմ։ Ցավը տանեմ, այդ խաչաձև բարձր բառերով։ Անցել գնացել է, բայց հետ հայացք։ Դե հիմա այս ընտրություններին էլ մարդ կա էլի ահագին ձեր ասածին նման իրենց են ընտրել, բայց ինչ, հիմա փաստը մնում է փաստ, որ իրենք էլ չեն աշխատում, չէ՞։ Չէ՞։ Բացի բացի մեզանից, մասին ա այստեղ խոսքը։ բոլորը աշխատանք են կատարում։ Աշխատանքի եք դուրս եկել։ Մենք էլ ենք դուրս եկել աշխատանքի։ Բայց չենք Մենք էլ ենք ուզում Մենք աշխատել։ հենց հիմա դուք աշխատում եք, մենք չենք աշխատում։ Բոլորն էլ աշխատողներ ունեն, բոլորն էլ հարկ են վճարում, մեկը լավ, մեկը վատ, բոլորն էլ այստեղ բիզնեսմեններ շատ քիչ կան, չկան կամ էլ այս մեր պետությունում բիզնես հասկացողությունն էլ մի քիչ են չի։ Դե թողեք մարդիկ աշխատեն, իրանց օրվա հացի փողը տանեն։ Վիսակավորտնին դրած է, շուկա եք փակում, մի հատ էջերով գցում են, որ փակ ա, մի հատ էս են, ինչ են ուզում։ Ուզում ենք հասկանանք, փակվում է, ամբողջ շուկան փակեք, ասեք, այս հիմնավորումով փակվում է, այս էլ ձեզի շուկա, գնացեք աշխատեք։ Դե դուք հիմա քաղաքական եք, ինչական եք, էդի արդեն մենք հայկական ենք, Հայաստանում ենք, ուզում ենք մնանք ստեղ, աշխատենք, ապրենք։ Մնացածը ինչ են իրար մեջ անում, մեզի հարցնելու չի, էլի։ Բոլորն էլ լավ տենում են ինչա կատարվում, էլի։ Ոստիկանները ինչ են ասում, ինչ պատճառով են փակել։ Հետ չենք խոսացել։ Անձամբ ես չեմ խոսացել, որ ասեն կամ չասեն։ Գիտենք, որ վիսակավորտնու պատճառով փակել են։ Դրան մասնագետներ կան, այդ տես չեն փակում։ Ես իմ կարճ խելքով, որ ես вообще ոչ մի բանից տեղյակ չեմ, հասկանում եմ, որ դրան ծանուցում են, որ ստե չի կարելի գործունեություն ծավալել։ Հետևից գալիս են, տենում են ուղղումներ, շտկումներ եղել ա, թե չի եղել։ Չեն գալիս մի օրվա մեջ լենտը քաշում են, ասում են, ով ինչ ապրանք ունի ներսը թող մնա, բայց մարդիկ վարկ են մուծում։ Այսօր կա մի հատ ինչ-որ գործ անող, որ վարկի տակ չի։ Վարկ են մուծում, բա ոնց կան մուծել։